vorbeli, vă vorbeli. Dream ales văzut că se leți șarpe. Dream ales văzut că se leți șarpe. Lăcarii. Și nu, el pusis lăcarii. Նկարեցի։ Ձեզ էին դիմում կանայք, լսեցիք։ Ումը, ինչ, այդ կանայք տոլուցին անդատալ գլուխները։ Ոչ մեկ է վիրավոր է։ Չէ, թող գնան, չապտան են ասում։ Ոչ մեկ է վիրավոր է։ Ասում են 5000 դրամ են տվել շարպը դրել։ 5000 դրամ եթե ինձ փող են տվել, իմ տունը սև տարիկա, եթե իրանք եկել են այստեղ ծամոնը կծած բերանները, հավաքվել են, ոչ ուրախանան կյանքում, խնդրեմ Արինայի Արիսկուտի, շորերս, ինչ ես դու եմ տատիկ։ 5000, այդպես ահա, ես 5000-ով տատիկ եմ, ես աշխատել եմ, ես որ ուսանող եմ եղել, սխտորը հացին եմ քսել, կերել եմ, բայց դասի եմ գնացել, սխտորը երացրած ջրի մեջ հաց եմ փրտել, կերել եմ, ու թելի գործած կոշիկով դպրոց եմ գնացել, ու գերազանցիկ եմ սովորել, եղավ։ Իսկ այսօրվա ձեր դերը, ձեր կոչերը, չգիտեմ, այս ամբողջ ցույցերի ֆոնին ինչ է նշանակում։ Էդի նշանակում է, որ իմ գործող նախագահ Սերժ Ազատի Սարգսյանը, որը երկիրը տանում է դեպի ապահով Հայաստան, պետք է ընտրվի եւ աշխատի։ Ես ընտրվի, բայց նա խոստացել է այդ ձեր հասակի կանանց ապահով եւ բարեկեցիկ ծերություն։ Դուք հիմա ունեք ապահով եւ բարեկեցիկ ծերություն։ Բայց մի բան ասեմ։ Կանի, երբ կանի։ Ես 5 տարի արել եմ։ Դուք հիմա տանը պետք է նստած մեկ ոտքերի վրա դրած։ Գիտեք ինչ կա, այդ բանը, հասոցաշինական գործարանը, ինչ է հիմա, ինչուլիկ, հա, այն մյուսը փեթակ, հա, որ գործարանը դա գործում երկրում, ոնց քանդեցին երկիրը, ով էր ասել ամբողջ երկիրը հոսանքազրկեին, հա, եւ հոկտեմբերի 27-ին մինիստրին ու անգլուխ ձիավորին, որ մինիստր էր տվել, այն նրա եղբոր տղան էր, որ մտավ ազգային ժողով, ազգանունը չեմ ասում, հոկտեմբերի 27-ին, ես ամեն ինչից քաջ տեղյակ եմ, հասարակ լոգիկա, մերնեմ ես քեզ, որ կրթություն ես ստացել, այսօր տատիկի հոգսին ընկեր ես դառնում, ես աստու բարդ եմ, եթե փետրվարի 18-ին Սերժ Ազատի Սարգսյանը արդեն ընտրվել էր նախագահը, մարտի 1-ին նա ինչու պետք է այդ լնգո լավազներին հանել քաղաքապետարանի մոտ, որ ճաղերը կոտրատում էին, որ գիշերը մտեին, խանութները թալանեին, ամբողջ միտիլաները ջարդու խուրդանեին, և առանց ավանչելու են կինն ասում է, բայց դուք չասացի դախը ձեր հասակի կանեք, Լևոն Գորացել ասում է, մի պալուշկա կարպասայել, ինձ տուր, հիվանդը դու ես, խնդրեմ, հիվանդը դու ես, վեք, ես հիվանդ չեմ, իմ ուղեղս լավ գործում է, և բանասերտություն եմ գրում, և ամեն ինչ եմ գրում, այն չի տանը չեք նստում, ստեղ կա գործում, Հայաստանի կատարված ամեն ինչին քաջ տեղյակ եմ, բոլորի կարծիքին դապախանից գիտեմ։